Տեղահանված ընտանիքներին բնակարաններով ապահովելու ծրագրի մասին այժմ նոյեմբերի 14-ից սկսվում է նորակառույց շենքերում հաստատվել ցանկացող տեղահանված ընտանիքների դիմումների ընդունումը։ Խոսքը Թբիլիսի, Զուգդիդի, Քութայիսի եւ Ռուստավի մասին է։ Նոր դիմումը պետք է լրացնեն բոլոր այն ընտանիքները, ովքեր ցանկանում են բնակելի տարածք ստանալ վերաբնակեցման ծրագրի շրջանակներում։ Փաստաթղթերն ընդունվում են մինչև 2024 թվականի փետրվարի 1-ը ներառյալ։